Դա երկար պատմություն է։ Միայն կասեմ մի բան, որ Դանան ինձ մոտ է իմ տանը։ Ես գիտեի, որ այդ անիծվածները երեխուն կվնասեն։ Ես Շարաֆյանների հետ ոչ մի կապ չունեմ։ Այսինքն ունեմ չմաքրված հաշիվներ։ Ես ու դու հիմա նույն թիմում ենք։ Ինչ եք ասում։ Ինչ եք ինձանից ուզում։ Երեխուն ինչ է կարել։ Կրկնում եմ, Դանան ինձ մոտ է, իմ տանը։ Մենք լավ բարեկամներ ենք, ու այդ բարեկամության մեջ մենակ դու ես պակասում։ Ինձ իմ քորն է պետք։ Ոնց հանա մանկատան ինձ հայտնվե ձեր ձեռքում։ Դա երկար պատմություն է։ Կասեմ հետո, իսկ հիմա առաջարկում եմ համագործակցություն։ Ես ու դու նույն թիմից ենք, ու մենք պետք է ծառայենք նույն նպատակին։ Իսկ ով ասեց, որ ես կընդունեմ ձեր առաջարկը։ Հիշիր, Դանան ինձ մոտ է, ես քեզ շատ բան կարող եմ առաջարկել, նույնիսկ այնքան բան, որ ինքդ էլ չես կարող պատկերացնել։ Իսկ ես ինչի պետք է հավատամ ձեզ, ինչ ապացույցն եք, որ երեխան ձեր մոտ է։ Իմ խոսքն իմ ամենահզոր ապացույցն է։ Տեղեկացնեմ ձեզ իմ որոշման մասին։ Ես ինքս կհայտնվեմ հենց ժամանակը գա։ Խնդրում եմ ձեզ, եթե Դանան իսկականից ձեր տունն է, աղաչում եմ ձեզ, լավ նայեք իրան։